Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Ադրբեջանը հերթական ապատեգատվությունն է տարածել, թե ապրիլի 10-ին ժամը 20:55-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հյուսիս-արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմը առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի եւ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին Ադրբեջանը չի արձագանքում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, որ պատրաստ է հետաքննել Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը հիմնավորող փաստերը, դրանք Հայաստանին փոխանցելու պարագայում, ասված է հաղորդագրության մեջ։ Հայաստանի վարչապետի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանը հերքել է մամուլում շրջանառվող լուրերը, թե մայիսի 9-ին Մոսկվայում եռակողմ հանդիպում է նախատեսված Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի մասնակցությամբ։ Մայիսի 9-ին Փաշինյան-Պուտին-Ալիև եռակողմ ձևաչափով հանդիպում նախատեսված չկա։ Armen Press-ի հետ զրույցում ասել է Նազելի Բաղդասարյանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի վարչապետ Փաշինյանը մարտի 14-ին Ռուսաստանի նախագահի հետ կայացած հեռախոսազրույցի ընթացքում հաստատել է, որ ընդունում է Ռուսաստանի նախագահի հրավերը եւ մասնակցելու է մայիսի 9-ին Մոսկվայում կայանալիք տոնակատարություններին։ Թուրքիայում այսօր մեկնարկում է Անտալիայի դիվանագիտական համաժողովը, Հայաստանը եւս մասնակցում է այդ ֆորումին։ Մասնակիցների թվում են Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ու հայ-թուրքական բանակցություններում Հայաստանի ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը։ Ֆորումի շրջանակներում Միրզոյանը կմասնակցի պանելային քննարկման, ծրագրված են նաեւ երկկողմ հանդիպումներ։ Ազգային ժողովի պատվիրակությունը մասնակցում է Ստրասբուրգում ընթացող Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի տարեկան նստաշրջանին։ Հայկական պատվիրակությունից 3 ելույթ է ունեցել Արուսյակ Ջուլակյանը։ Նա անդրադարձել է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից կայացրած վճիռների կատարման ընթացքին։ Հարգելի գործընկերներ, վերջին մի քանի տարիների ընթացքում մենք անդրադարձել ենք մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների կատարման կարևորությանը, ինչը մեր կազմակերպության առջև ծառացած էական խնդիրներից է։ Մինչ այժմ Եվրոպական դատարանը կայացրել է ավելի քան 33,000 վճիռ։ Այնուամենայնիվ 2025 թվականի փետրվարի դրությամբ դատարանի ավելի քան 6800 վճիռներ կատարված չեն եւ դեռ գտնվում են նախարարների կոմիտեի հսկողության ներքո։ Սա նշանակում է, որ դատարանի վճիռների 21%-ը չի կատարվել անդամ երկրների կողմից եւ սա լուրջ խնդիր է։ Մյուս կարևոր խնդիրն այն է, որ չկատարված վճիռներից մոտ 1150-ը դասվել են հատուկ հսկողության տակ գտնվող գործերի շարքին, որոնք պահանջում են ընդհանուր միջոցներ ձեռնարկել կանխելու մարդու իրավունքների խախտումների կրկնությունը։ Միջանկյալ միջոցների կատարումը նույնպես կարևոր նշանակություն ունի։ Այն դատարանի կողմից կայացվում է միայն բացառիկ դեպքերում, երբ առկա է անդառնալի վնասի անմիջական վտանգ, օրինակ երբ անձի կյանքին վտանգ է սպառնում։ Սա նշանակում է, որ միջանկյալ միջոցների կատարումն ավելի կարևոր է։ Այդուհանդերձ չնայած դրան, նախարարների կոմիտեն այս առումով չունի բավարար լիազորություններ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ Եվրոպայի խորհրդին անդամակցելու պայմաններից մեկը հարգանքն է մարդու իրավունքների նկատմամբ։ Եվ միեդը միակ գործող մեխանիզմն է, որը պետք է երաշխավորի այս կազմակերպությանն անդամակցելու այդ պայմանը մարդու իրավունքների հարգանքը։ Եվ դա անդրովիչ է, դա հիմնարար պարտավորություն է, որը ստանձնվել է հռչակագրին միանալիս։ Բայց ինչ ենք մենք տեսնում այսօր։ Մեր անդամ երկրներից մեկի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը դեպի նոր աշխարհակարգ խորագրով միջազգային ֆորումի ժամանակ հայտարարում է, որ Ադրբեջանը չի ենթարկվի մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումներին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի իր պատվիրակության լիազորությունների կասեցման պատճառով։ Սա ընդունելի է մեզ համար։ Գործընկերներ, չկատարված վճիռները խաթարում են կոնվենցիոն համակարգի հեղինակությունն ու գործունեությունը։ Ահա թե ինչու մենք պետք է վերահաստատենք դատարանի վճիռների պարտադիր բնույթը, ել ավելի ամրապնդենք վճիռների կատարումը, ընդլայնելով մեր տրամադրության տակ եղած միջոցները չկատարման դեպքերում։ Չենք կարող անտեսել չկատարված վճիռների ամոթալի վիճակագրությունը։ Եվ երբ ես ասում եմ ամոթալի, նկատի ունեմ այս խորհրդի համար, քանի որ դա ցույց է տալիս, որ այս կազմակերպությունը պետք է պատշաճ գործողություններ ձեռնարկեր կամ վճիռների կատարումը հարկադրելու նոր մեխանիզմներ ներդնելու կամ պատժամիջոցների մասին մտածելու այն անդամ երկրների նկատմամբ, որոնք զրոյական ջանք են գործադրում անդամակցության պայմաններին, այս դեպքում մարդու իրավունքների հարգմանը համապատասխանելու համար։ Շնորհակալություն։
Ադրբեջանի պահվածքի և Ալիևի հնչեցրած վերջին հայտարարությունների շուրջ զրուցել են քաղաքագիտության դոկտոր, դիվանագետ Կովկաս ինստիտուտի փոխտնօրեն Ռումինիայում Հայաստանի նախկին դեսպան Սերգեյ Մինասյանի հետ։ Ներկայացնենք հատված զրույցից, այն ամբողջությամբ հասանելի է մեր կայքում։ Ալիևը ասել էր, որ պատրաստ է փոքր քայլերով վստահության մթնոլորտ ձևավորել Հայաստանի հետ։ Այնպիսի տպավորություն է, թե Ալիևի ռետորաբանությունում այսպես որոշակի մեղմացում կա, եթե հաշվի առնենք, որ ընդամենը վերջերս Ալիևը ասում էր, որ Հայաստանի իշխանությունների հանդեպ վստահությունը գրեթե զրոական է, չհաշված այն, որ մի քանի անգամ այդ ընթացքում Հայաստանը ընդհուպ մեղադրում էին ֆաշիստական երկիր լինելու մեջ։ Դե նախ պիտի նշենք, որ Ալիևի այդ ռետորիկան բավականին տարբեր արենում կապված ինչ միջոցառումների կամ ինչ առիթների հետ է դա հնչում, երբեմն նաև լրագրողների հարցերից, բայց այո, կարծում եմ, որ այն գլոբալ զարգացումները, որոնք տեղի են ունենում աշխարհում եւ նաև դրանց որոշ չափով արտացոլումները տարածաշրջանային կտրվածքով, այս պահին ինչ որ թե որոշ չափով մեղմացրել են ադրբեջանական ղեկավարության հայտարարությունների այդ ընթացքը, բայց մյուս կողմից նաև մենք տեսնում ենք, որ դա նաև շարունակվում են սահմանում որոշ, այսինքն լարվածությունը կամ լարվածության միտված գործողություններ ադրբեջանական կողմից եւ դա պատահական չի, հասկանալի է, որ Ադրբեջանը փորձելու է այդ լարվածությունը պահպանելով եւ նաեւ ժամանակ առ ժամանակ ինչ որ ռազմատեչ հայտարարություններով ճնշում իրագործել Հայաստանի վրա, բայց մյուս կողմից նաեւ հասկանալի է, որ այս գլոբալ զարգացումների համատեքստում նաեւ Ադրբեջանի ղեկավարությունը նույնպես պիտի փորձում է հասկանալ, թե ինչ է տեղի ունենում եւ ինչ նոր հնարավորություններ կամ սպառնալիքներ են ստեղծվում եւ Ադրբեջանի համար եւ այս տարածաշրջանային համատեքստում։ Այսինքն, եթե ընդունում ենք, որ ինչ-որ չափով մեղմանում է այդ ռետորաբանությունը, այսինքն զարգացումները գուցե նույնքան չափով էլ ի նպաստ են մեզ համար։ Իրականում դա կախված է բազմաթիվ գործոններից եւ այդ գործոններից մեկը կարող լինի սպասվող նոր լարվածություն, ասենք Իրանի շուրջ, իր հետ նաև կապված բազմաթիվ հետևանքներով եւ Հարավային Կովկասի եւ Մերձավոր Արևելքի շուրջ եւ հասկանալի է նաև, որ եւ քաղաքական գործիչները եւ փորձագետները եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս նշում են, որ ոնց որ դա եղել էր նախկինում եւ 20 թվականին եւ 23 թվականին Ադրբեջանը կարա փորձի օգտագործել իր համար ինչ որ հնարավորությունների պատուանը, երբ որ եւ տարածաշրջանային եւ գլոբալ դերակատարները զբաղված լինեն այդպես կոչված ավելի մեծ գործերով։ Պարոն Մինասյան, իրոք նշեցիք դուք էլ վերջի շրջանում այդ ապատեգատությունների տարափը չի թուլանում, եթե չեմ սխալվում, մեկ շաբաթվա ընթացքում օրական գոնե մեկ անգամ այդպիսի ապատեգատություն եղել է։ Սրանով Ալիևը փորձում է հետաձգել, երկարաձգել կամ լույս ընդհանրապես չեղարկել պայմանագրի ստորագրումը, թե փորձում է էսկալացիա ինչ-որ հող նախապատրաստել, թե այդ երկու գաղափարները փոխկապակցված են նաև։ Կարծում եմ վերջի տարբերակը ավելի տրամաբանական է, հասկանալի է, որ Ադրբեջանի ղեկավարության մտադրությունների մեջ չի մտնում արագ խաղաղության պայմանագրի ստորագրումը եւ Ադրբեջանը փորձելու է դա ձգձգել այնքան ինչքան որ հնարավոր է, բայց մյուս կողմից նաեւ այդ լարվածության աստիճանը պահպանելով, այո, հարմար առիթը եթե ստեղծվի նաեւ հետագա ինչ որ բարձր կամ ցածր մակարդակի ռազմական էսկալացիայի գնալու փորձերով։ Ալիևի երեկվա խոսքերից ես եւս մեկն եմ ուզում հիշեցնեմ, մեջբերեմ ուղղակի, քանի որ Հայաստանը արգելափակում է մեր մուտքը Նախիջևան, մենք Իրանի հետ շրջանցիկ ճանապարհ կկառուցենք։ Մի կողմից կարծես սա հերթական մեղադրանքն է Հայաստանին, որ Հայաստանը ինչ-որ բան է արգելափակում, մյուս կողմից այս գաղափարը կարծես թե խնդրի լուծման, այսպես խաղաղ ճանապարհ է ենթադրում, եթե Իրանի հետ նոր
ճանապարհ է կառուցվում։ Նմանատիպ հայտարարություններ եւ ադրբեջանական կողմից եւ իջետարկել է նաեւ թուրքական կողմից բազմիցս արվել էր։ Իրանը նույնպես մասշտաբես նշել է, որ պատրաստ է նմանատիպ հնարավորություն ընձեռել եւ բացի դրանից մենք գիտենք, որ փաստացի ցամաքային կապը այս պայն իսկապես Իրանի տարածքով է տեղի ունենում, բայց այստեղ նաեւ կարծում եմ, որ Ադրբեջանը այդ հանգամանքը նաեւ դիտարկում է ոչ միայն Հայաստանի հետ կամ ասենք այդ բանակցային գործընթացի ֆոնին, այլ նաեւ կա մի այլ ոչ պակաս կարևոր եւ աշխարհակահական լուրջ հետևանքներով լի մի գործընթաց, դա հյուսիս-հարավ այդ տրանսպորտային հաղորդակցությունը Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Իրանի հետ մեկտեղ, իհարկե այս ասենք տարածաշրջանային լարվածությունը, որը ստեղծվում է Իրանի շուրջ ոչ այդքան դրական ֆոն է դրա համար, բայց համենայն դեպս Ադրբեջանը նաեւ համապատասխան սիգնալներ ուղարկում նաեւ Իրանին։ 33 տարի առաջ 1992 թվականի ապրիլի 10-ին ադրբեջանական հատուկ նշանակության ուժերի կողմից ամբողջությամբ պետնիկ զտման ենթարկվեց Արցախի Մարտակերտի շրջանի Մարաղա գյուղը։ Մարաղայի հայկական ջարդերի 33-րդ տարելիցի առիթով հայտարարություն է տարածել Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։ 1992 թվականի ապրիլի 10-ին Մարաղա գյուղի խաղաղ բնակիչները ենթարկվեցին լիակատար էթնիկ զտման։ Ավելի քան 50 խաղաղ բնակիչ, այդ թվում 30 կին սպանվեց ադրբեջանական զինված ուժերի կողմից։ 5000 բնակիչ բռնի տեղահանվեց։ Պատանդ վերցվեց 29 կին եւ 9 երեխա, 19-ի ճակատագիրը դեռևս անհայտ է։ Այդ վայրագությունները լավ փաստագրված են Human Rights Watch-ի եւ Amnesty International-ի զեկույցներում։ Մարաղայի կոտորածին հանգեցրած վարքագծերը էթնիկ ատելությունը, անպատժելիությունը, պատերազմական հանցագործությունների փառաբանումը, հայկական մշակութային կոթողների ավերումը եւ բռնի տեղահանումը ավելի վաղ արձանագրվել էին 1988-ից 1990 թվականներին Սումգայիթում, Կիրովաբադում, Բաքվում եւ այլուր հայերի ջարդերի ժամանակ։ Այսօր, երբ մենք հարգանքի տուրք ենք մատուցում Մարաղայի կոտորածների զոհերի հիշատակին, նման ոճրագործությունները կանխելու եւ հարատև խաղաղության հասնելու համար պահանջվում է հրաժարվել ատելության խոսքից եւ նպաստել մարդու հիմնարար իրավունքների հարգմանը։ Օմանում շաբաթ օրը կայանալիք Իրано-ամերիկյան բանակցություններից առաջ Իրանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը նշել է, որ Իրանը իրական հնարավորություն է տալիս այս շաբաթավերջին Միացյալ Նահանգների հետ բանակցություններին։ Ըստ նրա, իրենք մտադիր են գնահատել մյուս կողմի մտադրությունները որոշում կայացնել այս շաբաթ օրը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը մինչ այս հայտարարել էր, որ Վաշինգտոնն ու Թեհրանը պատրաստ են շաբաթ օրը Օմանում ուղիղ բանակցություններ սկսել Իրանի միջուկային ծրագրի շուրջ։ Միացյալ Նահանգների նախագահը զգուշացրել էր, որ Իրանի շահերից է բխում, որ բանակցությունները հաջող ընթանան։ Իրանը, որն ավելի վաղ հայտարարել էր, որ իրեն չեն կարող ստիպել բանակցել, նշել է, որ Միացյալ Նահանգները պետք է արժևորի այս որոշումը։ Ռուսաստանը հայտնել է, որ պատրաստ է քննարկել ուկրաինական հակամարտության կարգավորման իրատեսական առաջարկներ, այս մասին խոսել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ԱՊՀ երկրների երկրորդ վարչության տնօրեն Ալեքսեյ Պոլիշչուկը։ Ըստ նրա, ռուսական կողմը բաց է լուրջ եւ իրատեսական առաջարկությունների քննարկման համար, որոնք հաշվի կառնեն ներկայիս իրողությունները եւ կհանգեցնեն ուկրաինական ճգնաժամի արմատական պատճառների վերացման ու տնտեսական խաղաղության հասնելուն։ Դիվանագետը ընդգծել է, որ Կիևը ցույց է տալիս բանակցությունների համար պատրաստակամության պակաս։ Պոլիշչուկը հիշեցրել է, որ ուկրաինական կողմն էր, որ դադարեցրել է ուղիղ շփումները Ռուսաստանի հետ 2022 թվականի ապրիլին։ Դիտեք ևս մեկ տեսանյութ, կհանդիպենք ժամը 15-ին։ Թվարկությունից առաջ 4-րդ դարում հույն փիլիսոփ Արիստոտելն ասել է, որ գեղեցկությունը լավագույն խորհուրդն է։ Դե իսկ Աստերիա դեղագործական ընկերությունում եւ դեղատուների ցանցում լավ գիտեն առողջ գեղեցկության գաղտնիքը եւ արվում է հերթական կարևոր քայլը միջազգային համագործակցության եւ նորարարության ճանապարհին։ Աստերիա ընկերությունը արդեն 2 տարի է զբաղվում է կոսմետիկ, ընդհանրապես մաշկի մարմնի խնամքի միջոցների ներկրմամբ եւ տարածմամբ Հայաստանում։ Մենք վերցրել ենք մի ուղղություն, որը որ գտնում ենք
պետք է ներկայացնել շուկայում ըստ արժանավորինս։ Հունականն ու հայկականը մեկ տեղում։ Աստերյան իր հաճախորդներին է ներկայացնում նոր ուղի գեղեցկության եւ գիտության միահյուսմամբ Հայաստանում ներկայացնելով հունական Youth Lab բրենդը, դառնալով դրա պաշտոնական ներկայացուցիչը։ Հունական Youth Lab-ը հայաստանյան շուկա է մտնում իր գիտական եւ հեղափոխական մոտեցմամբ մաշկի խնամքի ոլորտում։ Youth Lab-ի առկայությունը Հայաստանում կամուրջ է երկու երկրների մշակույթների, կազմակերպությունների արժեքների եւ տեսլականների համար։ Աստերյան ու նոր գործընկեր Youth Lab-ն ունեն նույն արժեհամակարգը։ Այն համադրում է գիտությունը, նորարարությունն ու իրական արդյունքները, ինչը լիովին համահունչ է Աստերիայի արժեհամակարգին։ Աստերիա դղայտաների ցանցը դա վստահություն է, հաճախորդ համայնություն եւ հոգատարություն։ Եվ այսօր մեկ անգամ եւս այս միջոցառումը դա ապացուցեց։ Միջոցառմանը ներկային ոլորտի մասնագետներ, որոնք նոր չէ, որ առողջությունը կարևորելիս վստահում ու հավատում են Աստերիային։ Երկար տարիների ընթացքում մենք համագործակցել ենք Աստերիայի ընկերության հետ, օգտվել ենք թե դեղամիջոցներից եւ թե խնամքի միջոցներից։ Շատ ողջունելի է, որ նման լուրջ կազմակերպությունը արդեն ներմուծում է բազմաթիվ խնամքի միջոցներ։ Աստերիայի հետ բնականաբար ծանոթ եմ, միասին նաև համագործակցել ենք եւ առիթ ունեցել եմ փորձելու իրենց պրոդուկտները եւ շատ հավանել եմ։ Դրա համար շատ ուրախ եմ, որ այսօր եւս հնարավորություն ունեմ նորություններին ծանոթանալու։ Աստերիայի եւ Youth Lab-ի համագործակցությունը նոր հնարավորություն է ստեղծելու գեղեցիկ պատմություն Հայաստանում գեղեցկության ոլորտում, որն ունակ է փոխելու ստանդարտներ։ Լիպսիմի Ավակյան, Հայկ Սուքեսյան, Հորիզոն։